Այսօր 6-ին հերթական հավաքն է լինելու։ Ինչ այդ գազམ་ակերպական հարցեր ունենք, այսօր մենք հայտարարեցինք մեր ասուլիսի ժամանակ, որ մենք մեր շտաբը տեղափոխում ենք Ազատության հրապարակ, առաջիկա ժամերին այդ հարցերով կզբաղվենք։ Իսկ 6-ին հերթական անգամ պետք է իրազեկենք մեր ժողովրդին քայլերը, հաջորդ քայլերը, որոնք են լինելու եւ այսօր թե ինչպես ենք ջնշելու հակառակորդին, դա բարձ գտարնա երեկոյան, բայց որ ամեն օր մենք խնդիր ենք դրել ջնշելու, դա փաստ է։ Երեք սկսել ենք, երեկվա մեր որտեղած մարտավարությամբ ապացուցել ենք, որ լարում առաջացնողը մենք չենք, իրենք են։ Նրանք խանգարում են քաղաքացու ազատ շարժվելը, սակայն երբ մենք տեսանք ոստիկանության բազմականակ նույնիսկ անհամաչափ ես կասեի ներկայությունը, մենք չուզեցինք ավելորդ խժդություններ ստեղծել եւ մենք մեր երթը այլ ուղով ենք շարունակել։ Մի խոսքով, մենք շարունակելու ենք հույս ունենալով, որ մինչև ամսի 6-ը պետք է առնվազն չեղարկում տեղի ունենա հանրաքվեի եւ դրանից հետո պիտի անցնենք արդեն ռեժիմի հեռացնելու գործընթացին։ Պարոն Սեֆիրյան, գոհ եք երեկվա ժողովրդի քննարկումից։ Այո, ես գոհ եմ, նամանավանդ նկատի առնելով եղանակային պայմանները եւ մարզերում թե ինչպիսի ռեպրեսիվ մեքենա է աշխատել քաղաքացիներին խանգարելու Երևան հասնել, ես շատ գոհ եմ։ Մասնակիցների թվի հետ կապված։ Մենք նորմալ էր, այսինքն հատուկ խնդիր չենք դնում մենք հարավոր կամ հազարավոր մարդկանց սարեցնելու, այս հրապարակը պատկանում է մեզ, եթե հատուկ մտավախություն ունենանք ինչ-որ պաշտպանելու, այդ ժամանակ գուցե քաղաքացիներին կդիմենք, որ հազարներով մնան, բայց հիմնականում մնում են այն քանակի, որ կարողանան գազམ་ակերպական հարցերում որևէ ժամանակ արձագանք որ լինում է քաղաքացիների կողմից պատասխան լինի։ Սա ամբողջը արվում է, որ օրորի մոբիլիզացիան մեծանա։ Իսկ դուք ինչքան եք մնալու նստածույցին։ Մենք մեր նստածույցը անժամկետ է հայտարարված, դակամին ժամկետի մասին չենք խոսում։